Բարև ձեզ, ես Եղրամյան Անին եմ և ես գնալու եմ իմ դասարանի հետ Օշական գյուղ ճամփորդության, և հիմա ես ցույց կտամ իմ ճամփորդության պայուսակը։ Պայուսակի մեջ դնելու եմ ջրի շիշ, թաց անձեռոցիկ, անձրևանոց, աղբի տոպրակ, նույնիսկ սնունդ։ Հագնելու ենք տաք վերարկու, բայց հուսով եմ, որ լավ, որ շոգ է լինելու և մենք կանցկացնենք մեր ժամանակը շատ լավ։ Տնտեսություն։